Կառավարության հարգելի անդամներ, գերաշնորհներ, հարգելի պարոն մարզպետ, պարոն քաղաքապետ, պետական այրեր, սիրելի տարուսցիներ, օգոստոսի 28-ին Սարդարապատում մենք մեր գնահատանքի և հարգանքի տուրքն էինք մատուցում մեր զինվորականներին հուլիսյան հաղթական մարտերի առիթով։ Այսօրվա մեր այցը, որը ամփոփվում է այսպիսի աննախադեպ համերգով, իմիջիայլոց ես փորձում էի ճշտել, համենայն դեպս Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը երբեք Բերդում համերգ չի ունեցել և ինչ չկարողացան նշել, թե վերջին անգամ Բերդում երբ է դասական երաժշտության համերգ եղել։ Եվ այսօրվա այս բոլոր միջոցառումները նպատակ ունեն, նվիրված են նույնպիսի գնահատանքի և հարգանքի տուրք մատուցել Տավուշի տարածաշրջանի, Բերդի տարածաշրջանի կամ խոշորացված Բերդ համայնքի մեր հերոսական ժողովրդին, որովհետև հուլիսյան հաղթական մարտեր իհարկե կերտել են մեր զինվորականները, մեր բանակը, բայց նրանց համար ամուր և հաղթական թիկունք են հանդիսացել Բերդի մեր հերոսական ժողովուրդը, Տավուշի մեր հերոսական ժողովուրդը։ Եվ շատ կարևոր է ասել, որ մենք այսօր կարող ենք անել արձանագրումներ մի քանի առիթներով, օգտագործելով աննախադեպ բառը, ցույց տալու համար, որ ընդհանրապես հաղթանակները ամենատարբեր մասշտաբների, դրանք օդից չեն ընկնում, դրանք ինչ-որ մի հավաքականության, ինչ-որ մի հետևողականության արդյունք են։ Մենք այսօր եղանք Չինարի սահմանապահ համայնքում։ Չինարի սահմանապահ համայնքում անկախությունից ի վեր Հայաստանի Հանրապետության ոչ մի բնակելի տուն չի կառուցվել։ Այսօր Չինարիում զրոյից կառուցվում է բնակելի տուն կառավարության նախաձեռնությամբ և այն մինչև տարեվերջ կհանձնվի բազմազավակ, բազմանդամ 10 հոգանոց ընտանիքի, ընդ որում մինչև վերջ կահավորված։ Մովսես գյուղը իր գոյության 300 տարվա ընթացքում երբեք ասֆալտապատ ճանապարհ չի ունեցել։ Այսօր Մովսես գյուղը ունի ժամանակակից պահանջներին համապատասխանող ճանապարհ։ Ներքին կարմիր աղբյուր գյուղը անկախությունից ի վեր երբեք ասֆալտապատ ճանապարհ չի ունեցել։ Այսօր ներքին կարմիր աղբյուր գյուղը համայնքին հանրապետական նշանակության ճանապարհին կապում է նորակառույց ժամանակակից պահանջներին համապատասխանող ճանապարհ։ Եվ մինչև տարեվերջ հույս ունենանք ներքին կարմիր աղբյուրը կունենա մի զբոսայգի, ժամանակակից զբոսայգի, որը մենք անվանում ենք մայրիկների և զավակների զբոսայգի, որը կփոխի ներքին կարմիր աղբյուրի մթնոլորտը։ Այգեպար համայնքը երբեք ասֆալտապատ փողոցներ չի ունեցել, այսօր այգեպարի բոլոր փողոցները ասֆալտապատվում և հրետակոծությունից տուժած տանիքները փոխվում են և դրանով փոխվում է բնակավայրի գույնը։ Եվ ես ուզում եմ ասել, որ այս ամենը մենք ամենևին էլ Տավուշցիների կամ Բերդի կամ այդ գյուղերի կամ ոչ միայն նրանց համար ենք անում։ Ես այսօր մտածում եմ Եպարի նորացված տանիքների մասին և ինձ համար ամենակարևոր պատկերը հետևյալն էր։ Իսկ ինչ է տեսնում մեր զինվորը դիրքերից ետ նայելով։ Շատ կարևոր է, տանիքները առավել կարևոր են դիրքերում կանգնած մեր զինվորների համար։ Երբ որ նրանք ետ նայեն, տեսնեն իրենց թիկունքում ապրող, զարգացող և ապագային
լավատեսորեն նայող բնակավայր, տեսնեն ապագայի նկատմամբ վճռականություն ունեցող թիկունք, և տեսնեն այո նաև մշակույթով ապրող թիկունք։ Այսօրվա այս համերգը խորագրված է մշակույթը թիկունք, և այսօրվա մեր շրջայց ընդհանրապես պատկերում է համայնքներում, նաև գյուղական բնակավայրերում մարդկանց նոր ապրելակերպի, նոր կենսակերպի մասին մեր տեսլականը։ Ես ասացի, որ դասական երաժշտության համերգ չի հիշվում, թե վերջին անգամ երբ է եղել Բերդում, բայց մենք ուզում ենք, որ անընդհատ լինեն այսպիսի համերգներ, ընդ որում մենք ուզում ենք, որ այս համերգները լինեն ոչ միայն հրավիրատոմսերով, մենք ուզում ենք, որ Բերդում, մեր համայնքներում ամենատարբեր լինեն տոմսարկղներ, և մարդիկ հետ կանգնեն այդտեղ, վճարեն այս համերգը, ունենան այդ վճարունակությունը, և վճարեն այս համերգին և այս կարգի համերգների ներկա գտնվելու համար։ Որովհետև այսօր ես խոսեցի, ինչ որ ես խոսեցի, սա մարզի կամ նույնիսկ համայնքի պրոբլեմների ընդամենը 1% կամ գուցե ավելի քիչ տոկոսի լուծման մասին է, բայց սրանով և այս համերգով մենք ձևակերպում ենք մեր երկրի, մեր հայրենիքի, մեր մարզի, մեր համայնքի, սահմանապահ համայնքի ապրելակերպի ռազմավարական տեսլականը։ Բերդի, Բերդ խոշորացված համայնքի սիրելի հայրենակիցներ, այսօր եկել ենք ձեզ ասելու շնորհակալություն։ Ձեզ ասելու շնորհակալություն, որ դուք այսպես ամուր պահում եք մեր բանակի թիկունքը, և այդպես ամուր պահում եք մեր երկրի սահման առաջին հերթին հոգեբանորեն, հոգեբանական սահմանը, որովհետև ասի ֆիզիկապես այդ սահմանի պահելու պարտականությունը առաջին հերթին մեր բանակինն է։ 2015 թվականին ես որպես պատգամավոր էլի սահմանային իրավիճակի սրացման ժամանակ այցելել էի Այգեպար համայնք, և երբ տներից մեկում ես այդպիսի նախադասություն ինձ թույլ տվեցի, ես հիշում եմ նույնիսկ տան տիրոջ անունը, գյուղում իրեն Գովեն ամի էին ասում, աստիսափաստորեն Հայաստանի վերջին տունն է, ինքը չգիտեմ էլ առիթ չեղավ հանդիպելու, երբ որ ինձ թույլ տվեցի ասել, որ պաստորեն սա Հայաստանի վերջին տունն է, այդ մարդը 75-80 տարեկան գուցե ավել ինձ ուղղեց, ասեց, ոչ, սա Հայաստանի առաջին տունն է։ Եվ մենք եկել ենք այսօր ասելու, որ այդ Այգեպար գյուղի այդ բնակչի նախադասությունը այսօր դարձել է պետական քաղաքականություն, և այդ քաղաքականությունը իրականացվելու է հետևական։ Եվ ուրեմն, շնորհակալ եմ ձեզ, սիրում եմ բոլորիդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ, և հպարտանում եմ բոլորովիդ։ Կեցե Տավուշի հերոսական ժողովուրդը, և նաև ուզում եմ շնորհակալության և գնահատանքի խոսքեր ասել Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբին, Էդվարդ Թովչյանի գլխավորությամբ, որ այսօր այս գեղեցիկ տոնը պարգևում են մեզ բոլորիս։ Շնորհակալություն։